Արդյոք այստեղ սահմանադրականության հետ խնդիր կա, կիսում եք արդյոք պարոն Դանիելյանի տեսակետը։ Շատ կարճ ասեմ, նախ այո իրոք բնականաբար ես կիսում եմ պարոն Դանիելյանի կարծիքը, պարոն Դանիելյանը ամբողջական ներկայացրեց, ես մի փոքր իմ նկատառումները ասեմ, որպես լրացում, որպես կարելի ասել, նախ շատ կարևոր է հասկանանք, վերջը վարչապետի հրաժարականը բերում է իր պաշտոնի թափուր մնալուն, թե չէ։ Այս հարցը, եթե մենք նայում ենք մեր սահմանադրության մեջ 149-րդ հոդվածը, որը վերաբերվում է ազգային ժողովի կողմից համապատասխան վարքագծին, երբ որ վարչապետը հրաժարական է տալիս, հետևյալ ձևակերպում ունի։ Ասում է վարչապետի հրաժարական ներկայացնելու կամ վարչապետի պաշտոնը թափուր մնալու այլ դեպքերում, չի ասում կամ թափուր մնալու դեպքում։ Այսինքն մեր սահմանադրությունը կարծես թե, ոչ թե կարծես թե, այնպես հստակ վարչապետի հրաժարական տալը դիտում է վարչապետի պաշտոնի թափուր մնալու դեպքերից մեկը։ Հետևաբար, եթե մենք նայում ենք հերթականությունը գործողությունների, ինչ է տեղի ունենում։ Վարչապետը հրաժարական է տալիս, առաջանում է վարչապետի պաշտոնի թափուր տեղ։ Դրանից հետո նույն օրվա մեջ սահմանադրությունը պարտադրում է կառավարությանը դիմելու իր հրաժարականով նախագահին նույն օր մի քանի ժամ հետո, չգիտեմ 20 ժամ հետո։ Հիմա կարևորը այդ պահն է, այդ պահին, երբ որ կառավարությունը ներկայացնում է իր հրաժարականը, մենք ունենք վարչապետի թափուր պաշտոն, նշանակում է չկա այլ վարչապետ, չկա ինչ-որ խոսակցություն, վարչապետը այդ կառավարության անդամ է այդ պահին, թե այդ պահին կառավարության անդամ չէ։ Նախագահը բնականաբար անհապաղ կառավարության հրաժարական ընդունում է եւ այստեղ այդ շան գլուխը կառավարության անդամները շարունակում են պաշտոնավարել, որ անդամները։ Եթե օրինակ վարչապետի հետ հրաժարական տար նախարարներից մեկը, ինչ էր տեղի ունենալու։ Կառավարության անդամները շարունակելու են պաշտոնավարել այդ թվում նաև այդ նախարարը, իհարկե ոչ, որտեղ եւ նախկին վարչապետը եւ այդ նախկին նախարարը, որոնք երկուսն հրաժարական են տվել, այլևս կառավարության անդամ չեն կարող հանդես գալ։ Եվ ես էլ եւս կարծում եմ, որ այդ կառավարության անդամները կարող են շարունակել պաշտոնավարել, հստակ ունի դեպքերից մեկը, ինչպես պարոն Դանիելյանը բոլորը ճիշտ ասած նշեց, դա ազգային ժողովի, նորընտիր ազգային ժողովի նիստն է, երկրորդը կառավարության անվստահությունն է ազգային ժողովի կողմից եւ նաեւ կառավարության ծրագրին հավանություն չտալն է, սա է այն դեպքերը, երբ որ իրենք պահպանում են պաշտոնավարումը, մինչեւ որ նոր կառավարություն կձևավորվի։ Ընդ որում նույնիսկ Սահմանադրության 115 հոդվածով, երբ որ խոսում է վարչապետին անվստահություն հայտնելուն, երբ դա դիտարկվում է որպես հավասարեցնում է որպես, եթե անվստահություն են հայտնում վարչապետին, դա հավասարեցնում է որպես վարչապետի հրաժարական, նույնիսկ այդ դեպքում սահմանադրությունը թույլ չի տալիս այդ վարչապետին շարունակել պաշտոնավարել, ինչու, որովհետև նույն հոդվածի առաջին կետով այդ դեպքում պետք է ոչ միայն հարց դրվի վարչապետի անվստահության, այլ նաև նույն հարցով պետք է նոր վարչապետ առաջարկվի։ Այսինքն այդ դեպքում էլ թույլ չեն տալիս, որ հրաժարական տալ համարված այդ վարչապետը շարունակի պաշտոնավարել։ Սա մի ընդհանուր տեսանկյուն, երկրորդ, այո, այս մոտեցումը, որ վարչապետը հրաժարական տալուց հետո չի կարող պաշտոնավարել, եղել է ընկալումը եւ օրենսդրի եւ գործադրի կողմից, եւ երբ որ մենք նայում ենք օրենսդրական, ինչ իրավական ակտեր են ընդունվել, մենք կտեսնենք, որ այդ գաղափարի տրամաբանությունը այդ օրենքների մեջ կա։ Օրինակ, կառավարության կառուցվածքի եւ գործունեության կարգի մեջ հստակ պարտադրում է կան դեպքեր, թե երբ վարչապետը պարտավոր է հրաժարական տալ։ Երկու դեպք է։ Առաջին, երբ որ վարչապետը քաղաքացիությունից զրկվել է, դարել է քաղաքացիություն չունեցող անձ, կամ դարձել է այլ երկրի քաղաքացի, տեսականորեն օրինակ թշնամու երկրի քաղաքացի։ Սա մի դեպք, երկրորդ դեպք, երբ որ համատեղելիության պահանջները չի պահպանել, օրինակ բիզնես է բացել, տեսական եմ ասում, բիզնես է բացել, իրեն էլ կարգել է օրինակ տնօրեն եւ զարգացնում է զուգահեռաբար զարգացնում է բիզնեսը։ Օրենքը պարտադրում է, որ վարչապետը հրաժարական տա։ Օրենքի պահանջը կատարեց վարչապետը, հրաժարական տվեց, ի՞նչ է նշանակում։ Եթե մենք գրում ենք այն տրամաբանությամբ, որ ինքը շարունակելու է պաշտոնավարել, ԱԺ-ն էլ երկու անգամ չի ընտրում, նշանակում է մինչև ԱԺ արտահերթ ընտրություններ, մենք կարող ենք ունենալ վարչապետի պարտականությունները կատարող օտարերկրյա քաղաքացի։
Բնականաբար այս տրամաբանությունը չեր ընկած նույն կառավարության կառուցվածքի եւ գործունեության կարգի մասին օրենքով, երբ որ դա մշակում էր։ Որտեղ բոլորը ընկալում էին, հրաժարական է տվել վարչապետը, չկա այդ մարդը, վերջ, ինքը գործ չունի վարչապետի լիազորությունների հետ, կամ չի կարող չէ մինչև այժմ արտահայտ ընտրությունները վարչապետը զուգահեռ իր բիզնեսը ծաղկացնի։ Իհարկե, որտեղ նույնն է, տրամաբանությունը չի եղել դրա մեջ։ Հիմա մյուս տեսանկյունը, լավ, մեր իրողությունից դուրս գանք, իրոք վարչապետը չի ուզում պաշտոն ավարել, տեսականորեն, հրաժարական է տալիս։ Մենք ասում ենք, չէ, դու մինչև նոր վարչապետ կամ բախտը եթե չբերի մինչև նոր ազգային ժողովի ընտրություններ, հարկադրված է շարունակել քո պաշտոնավարումը, ինչ պետք է անի, պետք է բյուլետեն բերի, որ ասի հիվանդ եմ, խնդրում եմ անհնարինություն քննարկեք, ինչ որ արհեստական բաներ պետք է անի, հա, կամակորություն անի, տնից չգա աշխատի։ Բնականաբար ոչ։ Իսկ մենք շատ լավ գիտենք, որ հարկադիր աշխատանքը մեր սահմանադրությամբ արգելված է։ Մի քանի դեպք կա։ Այդ թվում, եթե դու դատապարտյալ ես հանրային աշխատանքներ ես անում, զինվորական կամ այլ ընտրանքային ծառայություններ ես անում, կամ բնակչության այդ սպառնալիքների հետ կապված ինչ-որ աշխատանքներ, այլ դեպք չկա։ Հիմա եթե մենք այդպես ենք մեկնաբանում, դուրս է գալիս վարչապետը, որ չի ուզում աշխատի, ստրուկ է եւ հարկադրված իրանց ստիպում ենք աշխատել նույնիսկ մի քանի ամիս, որ մինչև նոր ազգային ժողովի ընտրություններ լինեն։ Իհարկե, ելի եմ կրկնում, այդ տրամաբանությունը չի եղել։ Տրամաբանությունն այն է, չի ուզում մարդը աշխատել, կլինի վարչապետ, կլինի նախագահ, կլինի մարդու իրավունքների պաշտպան, հրաժարական են տալիս, վերջ։ Իրանք այլևս գործ չունեն իրենց նախկին լիազորությունների իրականացման հետ։ Ընդ որում այս նույն տրամաբանություններ, օրինակ, ես կարծում եմ հիմա մենք ունենք այդ իրավիճակը, երբ վարչապետի պաշտոնակատար, այս վարչապետի պաշտոնակատար հասկացություններ մենք չունենք, մենք ունենք պարտականությունների իրականացումը շարունակող անձ կամ անձ, որը շարունակում է կատարել վարչապետի լիազորությունները։ Պաշտոնակատար այդպիսի հասկացություն չկա օրենքում։ Բայց պաշտոնատար անձանց սոցիալական երաշխիքների մասին օրենքը, որով ասում է, որ օրինակ վարչապետին տրամադրվում է կացարան, ամառանոց, մեքենա եւ այլն։ Այս ամենը տրամադրվում է բացառապես վարչապետի համար։ Թերություն է օրենքի մեջ, թերություն չի, այսօր ունենք օրենք, որը միայն վարչապետին է թույլատրում օգտվելու ուղղաթիռից, ինքնուրույն, ինքնաթիռից, չգիտեմ, Սևանի ամառանոցներից եւ այլն։ Փաստորեն մենք հիմա ունենք իրավիճակ, որ վարչապետի պաշտոնակատար անվանումով, հա, ինչ որ նոր կարգավիճակա պաշտոնակատար, որը չէ գտնի օրենսդրության մեջ, վարչապետի պաշտոնակատար, օգտվում է մի բանից, որի օգտվելու իրավունքը օրենքով չունի։ Եվ քանի դեռ օրենքը չեն էլ փոխել, չեն փոխել, մենք ամեն օր ունենք, տեսնում ենք ապօրինություն։ Այսքան։ Համեցեք։ Փաշինյանը շարունակում է մակրոֆոնը սպառների ակումբին հնարավոր ամառանոցում դա ինչ է շանսան իրացում այդ քրոն։ Ես չեմ ուզում քրեորեն ինչ-որ տերմիններ տալ։ Ես գտնում եմ, որ իր վարքագիծը չի համապատասխանում մեր սահմանադրությանը եւ իր վարքագծով ինքը ոտնահարում է մեր մայր օրենքին, ամեն մի այդ քայլով։ Ներկայանալով պաշտոնակատար, չգիտեմ, նշանակում օրինակ կատարելով, սա սահմանադրական խնդիր էր եւ եթե սահմանադրական մարմինների վեճերով նայենք, մենք դեռևս կքննարկենք ինչ կարելի անել կամ արդյոք օրինակ հանրապետության նախագահ, երբ որ վարչապետը իրեն ուղարկեր նախարարի նշանակման առաջարկություն, կարող էր եւ չստորագրեր, ասել ես չեմ հասկանում հիմա ինքը վարչապետա թե վարչապետ չի, ես կարող եմ վարչապետի պաշտոնակատար կոչված անձի ներկայացրածը առաջ տամ 5 ընդունեմ, թե չէ, եւ դիմեր դատարան սահմանադրական այդ մարմինների վեճով, թե չէ։ Կան լուծումներ, բայց քրեական ես նախ ինքս քրեականի մասնագետ չեմ։ Սահմանադրության խախտում, մայր օրենքի խախտում, դրանից բխող այլ օրենքների ինչ խախտումներ կան, արդեն մասնագետները կամ նույնիսկ իրավաբան մարմինները պետք է արձանագրեն, օրինակ նույն ձեր ասած քրեական։